Տատի, ո՞նց ես, լավ ես, լավ այն հարցը, ծոռները խաչեն բերել է։ Դե լավ, քեռի լրիվ ընկավ տեղը։ Հա, սպասում էի, գիտես չէ՞ քեզ ինչքան եմ սիրում։ Բոլորիցս շնորհակալ եմ։ Աջալաղիցս։ Հրաշք ջան, էդ ինչ արիր, էդ ինչ կարդում։ Դե մի կարդացեք։ Առի թեզ, Սևակ ջան, էսի շուստերի բան ես արել։ Քաղցր լինեք, սիրով լինեք ու դիմանաք կյանքի բոլոր դժվարություններին։ Քեռի եմ ասել, շոկոլադը տվեց, այ նկարվում ենք։ Դու ամեն անգամ ստես, հարցանք ես անում ու հետս նկարվում ես, հա։ Բարեկամներ, հարգանքներս, այսօր օրը սկսում ենք Մասիս քաղաքից և այստեղ խցանումներ են, որովհետև ժամն է 6:05 րոպե է։ Եվ հիմա մենք եկել ենք Մասիս, սիրված մայրիկի ծննդյան օր շնորհավորելու որդու, Լևոն որդու կողմից, որ գտնվում է Ռուսաստանում, դրա համար մենք ենք եկել ու շնորհավորելու ենք նրա ծննդյան օրը։ Ամեն ինչ ուղղակի հիանալի է։ Հիմա մնում է, որ գնանք ու շնորհավորանքներ հասցնենք։ Իսկ ինքը Նարիկը չի էլ պատկերացնում, որ որդու Լևոնի սերը հիմա ճանապարհին է, հասնում է իրեն, որպեսզի շնորհակալություն հայտնի և սերը ցույց տա։ Լավ քաղաք է Մասիսը։ Օքեյ, այս մասը միշտ ռուբ է։ Այստեղ ժամերին, Հովհաննես, միշտ խցանումներ են և խցանումների մեջ պետք է գտնես քո ճիշտ դերը, որ ամեն ինչ լավ է։ Մենք զանգահարենք մեզ դիմավորող անձնավորությանը, մեզ օգնի, գնանք տիկին Քնարիկին ուրախացնենք։ Այսօր նրա 66 ամյակն է և ունի գեղեցիկ ծաղիկներ ուտող։ Չեմ, շատ եք գնացել։ Շատ եմ գնացել, դե հետ կգամ ուրեմն։ Ես տենց էլ զգացի, որ հնարավոր է շատ գնացել։ Պեժո է։ Պեգոտ է, ախպերս։ Սիրում ես Պեգոտ։ Ես էլ չեմ սիրում, բայց սիրուն է, էլի։ Լավ ախտե, վատը չի։ Դու մեզ երել է դիմավորեիր։ Հազար որ ո՞մ ձեռը բաներ, ես իրական արի չտեսան։ Չես արի, չէ՞։ Հիմա մենք պատրաստվում ենք գեղեցիկ անակնկալի։ Վահանը ի՞նչ է։ Հա? Վահան։ Պատիկի ծնունդ է Վահան։ Ահա։ Ծաղիկները դու նվիրես, չէ՞։ Դու նվիրես, չէ՞, ախպերս։ Օրն է, իսկ մենք նրա օրը պետք է տոն դարձնենք որդու անունից։ Գնանք։ Հյուրեր ունեք, հա։ Այս պապայի ավտոն, հա, ախպեր։ Դու Լևոնի տղան ես։ Ցեյա քշում, հա։ Բան չի չես քշում դու։ Համաները ձգի վրան քշի, ախպեր։ Լևոն ախպերը շատ-շատ է սիրում իր մայրիկին, դրա համար մենք եկել հասել ենք Մասիս 8-րդ փողոց ու բարձրանում ենք։ Վահան ասիր, չէ՞ անունը։ Հա, Վահան, Վահան։ Վահանն էլ մեր Լևոնին էլ տանցիր։ Ահա, հավաքվել են լիքը հյուրեր։ Ես ողջունում եմ բոլորիդ, էս հավաքվել եք ծնունդ եք անում, հա։ Դե ծափեր տվեք, ծափեր տվեք, դա, հələ ծափերը։ Ո՞ւր է մեր հոբելյարը։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասել։ Հավաքվել են, ծնունդ են անում։ Քո անուշ ձայնով սրտիս Թոռնիկներն են, Վալեք։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից Գրկել եք այսօր։ Երեկ, Հա? երեկ իրիկուն Իրիկունն էլ են գրկել։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից Այսօր ձեր օրն է, դրա համար գրկում են, իրենց սերն են ցույց տալիս ու հարգանքը։ Բայց մարդիկ կան, տատի, ո՞նց ես, լավ ես, լավ լինես, էլի, դու պետք է լավ լինես, հա, այնա տեղը տե։ Ա, այդքան լավ է քեզ պահում, էլի։ Ես քեզ Դե առողջ լինես, լավ լինես, հա։ Սեր ու հարգանք ենք բերել ձեզ։ Թոռնիկները բոլորն այստեղ են, չեն գալի գրկեն, բայց ոչինչ, Ես եկել եմ մի շատ կարևոր մարդու կողմից, ով ձեզ շատ-շատ է սիրում։ Հիմա ստեղ չի։ Որ խաղայի ես անհոգ Ով կլինի։ զնգների, որ Ա, ես մի րոպե, ճիշտ ասաց։ Լևոնը, Լևոնի կողմից ենք եկել։ Ձեր երեխաները բոլորն էլ ձեզ շատ են սիրում, բայց Լևոնը սենց է սիրում։ Քաղցրություն։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր։ Զգա, հարգանքը նույնպես։ Դե մի հատ երազանք պահեք, չէ՞, ես պահը ձեր պահը։ Քո անուշ ձայնով Ծափերը չափուսա, կա, հենց որ չի։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ սիրտը իմ։ Ձեզ բերել ենք նաև ծաղիկներ, որը կնվիրի, ասեմ ով։ Ով նվիրի։ Ես կարամ ասեմ, բայց այն հարցը նվիրի։ Հարցը նվիրի։ Ես որոշել էի, որ Վահանը նվիրի, բայց թող հարցը նվիրի։ Վահան, ես Դե նվիրեք մի հատ պաչիկ արեք։ Այս տրադիցիան շարունակեք, հա, կիսում մայրիկներն այս օջախում։ Համոզում եմ առաջվա պես օրոր ասես։ Այսպես, հա։ Քո անուշ ձայնով սրտիս Սիրված լինեք միշտ, եւ մարդը որ գացեք։ Այ, ոնց չկա, էսա, անուշ Քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ Բայց ինչ հարուստ եք, այսքան թոռնիկներ, թոռնուհիներ։ Աշխարհի չափ ես քեզ Դե հեսա պիտի ուտեք, խմեք, քեֆ անեք, պարելու են, մենակ չեն գրկել, այ բուֆերն էլ կա, երգը դնելու են, իրար հետ պարեք, ուրախանաք։ Եկեք համեցեք ինձ։ Հələ ոնց Թե հնա լիներ լույս աշխարհ կար մի օր նայում ասում ես ինչ հարուստ եմ ես։ Միշտ հարուստ լինեք, գեղեցիկ։ Տատիկ, բա քո անունն ի՞նչ է։ Անահիտ է։ Անահիտ, ինչ սիրուն անուն ունես հայկական։ Հա, Աստվածուհու անունն է, դրա համար էլ քեզ լավ եմ պահում։ Ծոռներդ են, հա։ Համ թոռներս են, համ ծոռներս են։ Ծոռներդ երեխա չեն բերել է։ Չէ, հեսա դե մի քիչ ես սպասի կլի։ Հա, դե հեսա կլեն, հա, հենա տենում եմ, արդեն վախտնա, բան չի մնում, հա։ Դե ձեզ լավ որ, բարձր տրամադրություն։ Ճիշտն ասած մենք գնում ենք։ Մենք պիտի գնանք, ձեզ լավ որ։ Ձեզ լավ որ, մեզ էլ, հա, ստից ենք եկել, չէ՞։ Ես ուզում էի այն կողմ գնայի։ Դե ինչ իմանաս, ախպեր, առ շնորհակալ եմ, ապրեք։ Ձեզ ուրախ տրամադրություն։ Ես հիմա վիդեոն կուղարկեմ ձեզ։ Դուք էլ կուղարկեք Լևոնը ախպորը։ Թող տենա մինչև կտեղադրենք էջ։ Հա, Լևոն ախպեր, իմացի որ սախ ընտիր եղավ, տեղը տեղին, ոնց կարող էինք, այդպես արեցինք, որ դու մայրիկի կարոտը առնես։ Դաժե Անահիտ տատիկին էլ խոսացրինք, Անահիտ տատիկը լավն էր։ Շոգիր, բայևո էր, հա։ Դե ինչ, հիմա Հովհաննես, մենք գնում ենք Հոկտեմբերյան։ Հա։ Երեկոյան Արմավիրն է, ընկերներ։ Եկել ենք մի շատ կարևոր ու գեղեցիկ սիրո համար։ Քույրիկների սերը միմյանց հանդեպ շատ մեծ է եւ անմար։ Դրա համար գտնվելով իրարից շատ հեռու, մեկ է Մարիետա քույրիկը իր Սվետա քույրիկին չի մոռացել։ Եւ իր ընտանիքի ամուսնու հետ միասին, պարոն Կարապետի հետ միասին որոշել են գեղեցիկ անակնկալ անել Սամվելին եւ Սվետային ծննդյան առթիվ։ Ամուսիններով նույն օրն են ծնվել։ Ինչ հետաքրքիր է, շատ գեղեցիկ պահ է։ Իսկ մենք գնում ենք այդ գեղեցիկ պահին ներկա գտնվել, ծաղիկ տորթով եւ մեծ սերը քույրիկի փոխանցենք քույրիկին, ասենք առողջ լինես, լավ լինես, մինչեւ քույրիկը կգա ու քեզ ինքը կգրկի մեծ սիրով։ Իսկ հիմա մենք Արմավիրի, նույն ինքը Հոկտեմբերյանի գեղեցիկ կամրջի մոտով աջ ենք անում, որպեսզի գնանք։ Օր, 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 թարս արի, գիտես։ Գիտես ինչ արին, պռոցի մտամ աղջիկ։ Վախացրինք բարեկամին։ Մի պահ մտածում էի, որ լոգիկայով առաջնորդվեցի, ինչը դարձավ սխալ։ Պետք է այստեղից մտնենք մեր ուզած ճանապարհով, ոչ թե այնտեղից, այնտեղ միակողմանի է։ Ես սխալ չի եղել, բայց ես պարը էլի։ Ինչու՞ է տենց արա, ախպեր։ Չգիտեմ ինչու են այդպես արել։ Պիտի ծնի, էլի։ Էլ սկսեմ։ Բարեկամներ, մենք հասանք Լեման ռեստորան, որտեղ հիմա երկու գեղեցիկ մարդկանց ծննդյան օր է եւ Այս առիթով մենք պետք է գեղեցիկ անակնկալ մատուցենք պարոն Սամվելին եւ տիկին Սվետային։ Հիմա մնում է գնանք գտնենք նրանց քեֆ անելու տեղը, էլի, որտեղ են նշում։ Բարև, բարեկամ։ Ամուսինների ծնունդը որտեղ է։ 70-ամյակ։ Հա, երկու։ Բարի օր ձեզ, տղներ ջան։ Ախպեր, բանը, Սվետա Հոբելյանն։ Հա, ամուսինների ծնունդ է, չէ՞։ Հա, всё։ Թամադա ունեք։ Ունենք։ Կանչենք։ Հա։ Կարամ ես մտնեմ ներս նոր, հա։ Լավ ախպեր ես, դու լավ ես։ Երբ են պարում պրծնեն։ Հա։ Ես պրծնի մտնեմ։ Բերեմ իրանց կենտրոն։ Կարաս, հա։ Հա, ուղղակի իրանց բերեմ կենտրոն, այդքան բան։ Հա։ Դու կասես, չէ, ում կողմից է ինձ։ Հա։ Ծննդյան անակնկալ բերելը չէ սեղանը։ Չէ։ Բայց սպասում է անակնկալ։ Հա, ասում է, սպասում ենք։ Կարող Բացը ծափահարեք, բացը։ Հասկանաք ինչ անակնկալ կա, ծափերը բացը։ Բարև ձեզ, բարև ձեզ, հավաստել։ Այ հիմա երաժշտությունը կա։ Գովերգում են քեզ։ Շփոթված ես դե ինչ արած, ամպերը Մեր թագավորի թագուհու համար։ Մեր մեծ ախպեր Սամվելն ասում է, հա, սպասում էի անակնկալի, հա, սպասում էի։ Գիտես չէ՞ քեզ ինչքան են սիրում։ Քեզ շատ-շատ են սիրում։ Ուրախ եմ։ Սերը մի քիչ հեռու է, բայց ոչինչ, ձեզ էլ են շատ սիրում։ Իմանաք, տիկին Սվետա, դուք կիմանաք, ձեր ամուսինն էլ կիմանա։ Սեր ենք բերել ձեզ։ Բայց թե որի բարեկամների կողմից, հա՞։ Հա՞։ Հիմա կիմանանք։ Հիմա իմանաք, թե ասեք մի երկու հատ տարբերակ ասեք, հա։ Դե լավ, այս քաղցրությունը պահեք, երկուսով, երկուսով վերցրեք, շնորհավոր լինի ձեր ծննդյան օրը, եւ այս ծափերը շնորհավորանք ու սեր են ձեր հանդեպ։ Ոնց էս պահենք, որ հանկարծ այս սալյուտը բան չանի, էլի, չէ, Քեզ կյանքում ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, թող լինի այսօր, ծնունդը շնորհավոր։ Ձեր հարազատներից մեկի կողմից է անակնկալը, բայց երկուսդ էլ շատ եմ սիրում։ Մի քիչ հուշումներ եմ անում։ Քեզ ասում են շնորհակալ ենք, իսկ ձեզ ասում են ավելի շատ շնորհակալ ենք։ Եվ այս ամենը, այս սերը ձեզ մոտ է գալիս դեռ հələ մանկուց։ Ո՞վ կլինի։ Ընդ արդեն ճիշտ պատասխան հնչեց։ Նայեք ինչ է կատարվում։ Մարետայի և Կարապետի կողմից շնորհավորանքներ, սեր ու հարգանք ձեզ, առողջ լինեք միշտ։ Փչեք մոմերը, հələ փչեք։ Ձեր բոլոր երազանքները։ Սերը թող շատ լինի ձեր ընտանիքում, Աստծո օրհնությամբ լինեք և իհարկե բոլորը, բոլորը լավ լինեք ու սիրված։ Այս քաղցրությունը փոխանցիր մեկին, արդեն շատ քաղցրացաք է երկուսով։ Այս քաղցրությունը, որ հասունանում է, գալիս է պահը կանչելու։ Էսի նվիրես մի հատ էլ կանչես, հա։ Ծափ է տալիս եք, հա։ Բայց ոչ կանչել, խշիներ։ Այդ, Ձեր համատեղ ապրած գեղեցիկ կյանքը օրհնված է և ավելի լավ է լինելու, որովհետև դուք սիրված եք, որ սերը կա, մնացածը սա կլինի։ Ապրի ղրկողը, ապրի քաղցրացնողը, բոլորիցս շնորհակալ եմ։ Անձենս, բաժանաղիցս, քենուս։ Բաժանաղը քեզ շատ ա սիրում։ Հլագարում է։ Դե դա զգացիք չէ, բոլորից էլ շնորհակալ էր, իսկ դուք շնորհակալություն հայտնում եք միայն ծափերով, գեղեցիկ ծափեր բարձր։ Այդ քո խենթ հայացքով ինձ հունից ես Ես գնում եմ, դուք մնում եք, ես կան, հա։ Եկեք մի հատ բարձր ծափ արեք, շնորհակալություն, բրավո։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել նոր գնալ։ Ապրեք։ Հարգանքներս։ Ջան, չէ, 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 լավ էլի, ադուշի, ինչ պետքա, ոնց պետքա արած եմ, բռնեմ սրտից։ Ադուշի էլի, ախպեր, դե Աստված տա ավելի շատ ունենաս, ես շնորհակալ եմ։ Դու ունես դեմքով ես եկել, այնպես արիր, որ չեմ կարող ասեմ, չէ, հաջողություն։ Բարեկամներ, Լեմանի գեղեցիկ այգիներն են Կախովի։ Իսկ այն այգիների նման, որտեղ Շամիրամը ապրում էր Արա Գեղեցիկի հետ։ Հենց այդպիսի այգի։ Ո՞նց ես, լավ ես։ Այսօր որտեղ չկար, ասի լավ էլ մեծ ախպորս նեղություն չտամ էլի, սենց էտամ գնացենյանն եմ կայնել։ Դե ձեզ լավ որ մենք գնացինք, անփորձանք որ։ Հա, բարեկամներ, հիմա մնում է գնանք Վահագն ռեստորան։ Վահագն ռեստորանը Այգավանում է։ Բարի օր ախպերներին։ Տղերք, երկար եք կայնել, ուզում եմ դուրս գամ, Կամենյանից տեղ կա որ փռամ դուրս գամ։ Ջան։ Այդի, այդ։ Porsche, հա։ Ախպեր, ես եմ արել, ախպեր։ Այ մը պրոստը արագ մտնում է ելնեի, ես չպատկերացրի, տես մի քիչ բան էր, էլի։ Ախպեր, բանն է քաշեմ, մտրոստով է քաշեմ։ Բարեկամներին, ջոգեր պռոբկայում սարկազմ եմ, երբ կհանեք ավտոները, ախպեր։ Արա պետք է անկեղծ միշտ ինչ իմանաս, որ դե կարա այ սենց է լինել։ Վահագն Հոլն է մեր եթերում, բարեկամներ, եւ մենք գնում ենք հենց հիմա գեղեցիկ անակնկալ անենք։ Հարսիկի ծննդյան օրը մեր փեսը Անուշ ախպերը որոշել է հարսանիք անի եւ հարսիկի ծննդյան օրը լինի նաեւ նրանց ընտանիքի ծննդյան օրը։ Հետեւաբար ճոխ է եւ հիանալի։ Մենք մեզ լավ ենք զգում այդ առիթով։ Հայոց սուրբ օջախ է ստեղծվում, կառուցվում, որը պետք է լինի ամուր եւ լիքը բալիկների կյանք տա։ Հետեւաբար հենց այսօր կյանքի սկզբի օր է։ Այս օրից հետո լիքը բալիկներ են ծնվելու եւ շնորհակալ են լինելու իրենց ծնողների կյանք պարգևելու համար, Աստծո օրհնությամբ եւ գեղեցիկ հավատով։ Ահա, հասնում ենք, ընկերներ, չմնաց։ Քեռի, ասի քեռին, մեր հրաչ մշակները, կազմակերպել է անակնկալը։ Դե լավ, ուզում ես մի հատ սկսի պատրաստել։ Հապա։ Ստեփան ջան, Ստեփան, նայեք, Եկել եմ, բա ինչ եմ արել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բա այս էս հենց ձեռդ կգաս։ Հենց այս էս պահի։ Բա ով է բանը հանդիսա։ Էս հա, նկարնա։ Նկարնա տորթն ասես, չո լավ ուժեղ ասա։ Քեռի լրիվ ընկավ տեղը։ Բայց զույգը անն է ասա, էլի։ Սևակ Անահիտ։ Սևակ Անահիտ քեռի։ Հրաչ քեռի։ Սևակ Անահիտ Հրաչ քեռու ընտանիք։ Նկարիր մեր գեղեցիկ զույգին, թագավորին ու թագուհուն։ Սևակ Անահիտ։ Սևակ Անահիտ, Անահիտի քեռին է, էլի կազմակերպել։ Քեռի ընտանիքի կողմից։ Խնդիր չեմ տեսնում։ Բարեկամ, հարգանքներս։ Ես էլ ձեզ եմ։ Առիթ ես կառավարում հիմա։ Չէ։ Դե բանա, որ կառավարել, չէ, ախպեր, դու ասա անակնկալ կա։ Ասել եմ։ Լուրջ ասա։ Բայ ախպեր, շուտ ասեք։ Սևակ Անահիտ։ Հա։ Միացած այսի։ Բարև բոլորին, հարգանքներս, գեղեցիկ ծափեր տվեք մեր սիրուն զույգի համար։ Ասում է շուտվանից հայտարարել է, ես չեմ գալի։ Ահա գալիս ենք Սևակ և Անահիտ։ Սևակ ջան, էսի շուստերի բան ես արել։ Հարսիկի ծննդի օրը, հարսանիք, ու բոլորդ հիմա ծափերով կարող եք շնորհավորել համ հարսանիքը, համ հայոց գեղեցիկ օջախի ստեղծումը, համ էլ մեր հարսիկի ծննդյան օրը և հիմա ես այս քաղցրությունը ուզում եմ տամ երկուսից, որովհետև Սևակ, դու շատ լավ քայլ ես արել, այսօրը քո կնոջ ծննդյան օրը ծնվեց նաև ձեր ընտանիքը, ինչի առիթով շնորհավորանքներ և Մի աղջիկ ես մեկն ես իր բարի աչքերով տարավ ինձ երջանիկ բախտի։ Արդեն հենց կնոջդ հետ միասին երազանք պահես ու չես մոմերը, հա։ Կյանքը տաք արևով ու անսահման։ Անայդ քույրիկ, ուշադրություն, ես հաշիվ տամ, դուք երազանք պահեք ու չեք, հա։ Արևաշող լույս աղջիկ ես, դու անսահման։ Երեքույու, չորսու, կես։ Սիրեցի քեզ, լուսավոր երազի պես։ Մեկ։ Էս ինչ անուշ անուշիկ ես, արևաշող լույս աղջիկ ես։ Երրորդ մասը արդեն այնպիսին է, որ այս շատ ապրես, որ քաղցրությունը տվիր տարան։ Քաղցր լինեք, սիրով լինեք ու դիմանաք կյանքի բոլոր դժվարություններին։ Իսկ հիմա ձեզ բերել ենք մի գեղեցիկ նվեր, որը էլ չեմ ասում ում կողմից է, չեն ասել, չէ՞ ում կողմից է։ Դե, հեսա հարցեր եմ սկսելու տալ, թե ում, էդ ինչ է կարդում։ Դե մի կարդացեք։ Հե՞։ Յա, գրած է։ Գրած է։ Հրաշք ջան, էդ ինչ արիր, էդ ինչ անակնկալ ես արել։ Հենա կարդացին, շատ խելացի զույգ են այսօրվա մեր զույգը։ Ահա, տեսեք։ Մեր բախտը ուր էլ մեզ տանի, ուր էլ մեզ հասնի, գիտեմ, որ Ու Աստծո օրհնությամբ, բոլորս Աստծո օրհնությամբ։ Հիմա ծափերը թող բարձր հնչեն, որովհետև հասավ պահը, որ ծաղիկներ նվիրես հարսիկին, կամ ես կարող եմ ավելի լավ բան առաջարկել, թույլ կտաս քեռին նվիրի։ Չէ՞ որ անակնկալը քեռու ընտանիքի կողմից է, շատ է սիրում իր Անահիտ աղջկան։ Դե, տուր նվիրի մի հատ է։ Սրտից էն կողմ կյանք չկա, հոգիս եղավ տակն ու վրա, երբ տեսա հարսի շորով նրան, իմ լույս աղջիկ ոնց մեծացավ, ոնց նորահարսիկ դարձար, հին հուշերի ճամփով անցնեմ, որ ես քո նուրբ ձեռքը հանձնեմ, քեզ գրկեմ ամուր, կարոտով օրորեմ, մանկության անուշ երազի գրկում կորեմ։ Երջանկության արցունքները կամաց, կամաց հոսում են ցած, երազելով զույգ սրտերը օրոր, օրորվում են սիրահարված։ Քեռի եմ Իմ ասել, աղջկան ոնց շոկոլադը է սազում, ճերմակ, ճերմակ հարսի շորը, ասես լինի նա երազում, էն ամենակաղցր Դու գրկի, այսպես ծաղիկով խառը գրկի, գրկի հարսիկին։ Երազանքի։ Որ, իսկ ես Չկա քեզնից, քեզնից քնքուշ, էս աշխարհում ոչ մեկը։ Քո սրտին, ջան, դե ձեզ լավ որ բարձր տրամադրություն, ես էլ եմ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ես, շնորհակալ եմ։ Մեռնեմ կյանք։ Քերի հարսի, Մեռնեմ ժիվոյտեն համար, հայ բաճը։ Դու իմ ախպերն ես, ես քո պատմիչ չունեմ։ Դու իմ բարեկամն ես, բարեկամը։ Ես եմ որ դու, այն որ մեր զինվորների համար են դում ես, այն որ իրա սնողներին կյանքիդ մեռնեմ։ Ես քեզի մտածել, որ ես ում եմ տենայ, մտածել, Այն քեզ ասեմ, դու իմ ախպերն ես։ Մենք ախպերն ենք։ Օ, բարեկամ։ Դու ոնց ես։ Հազար բարի։ Մենք աղբերներ ենք, ինչ արի, արի։ Առաջ է սպասում։ Նկարի։ Հա, նկարվում ենք։ Դու էլ կայնի։ Արի, հայտնիների հետ, էլի։ Այսօր սաղոր նկարվել եմ, ասես, առավոտից։ Ավել է կախվել, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Արա, ուզում եմ հիշեմ, հələ ասա, հələ։ Ասաց հարսանիքին են, որ եկել էիր էլի ստե։ Այ սաղորը ուտուշ խմուշի մեջ ես, աղբեր, այսքան, արդեն այսքան կե, բա, դավա, այն անգամ չենք նկարվել։ Լավ, մի հատ էլ արի նկարվենք։ Արի, այս էս նստեմ, արի նկարվենք։ Դա վերջ։ Հա, նկարում են մեզ։ Նոր ես նկարեմ, հա, նոր ես նկարեմ։ Այ նկարվենք։ Դու ամեն անգամ ստե ես, հարսանիք ես անում ու հետս նկարվում ես։ Հալա, այս ես միշտ սաղ կյանքդ ուտես, խմես, քեֆ անես։ Այս ես։ Ապեր հեռախոսը կախել է։ Իմ արվել է նայ։ Հեռախոսը մտես է։ Հոպա նկարի։ Էնա։ Գոհ ես, հա, աղբեր, գոհ ես, հա, ապեր ես։ Այն ինչ այսօր հյուր ես, թե երգում ես։ Գիտես, շտանը հյուրն եմ։ Սեդա, բարև, հիմա պապայի մամայի հետ կանգնած, քեզ բարևում ենք։ Հա, վсё, լավ է, այսքանը, որ Սեդան իմանա։ Բա ուրա, քեռի եկել է, ֆոտոգրաֆը եկել էր։ Դու էլ ես չէ՞ նկարում։ Դե, ես վիդեո եմ անում։ Վիդեո ես չէ՞ անում։ Նկարի։ Ա, լավ չէր էլ, է։ Օ, տեղերով փոխվանք, հիմա ձախ ու աջ էլ ա։ Դու էլ նկարի, աղբեր ես։ Դու էլ Բանա, հեսա քեռի հետ խոսանք ելնենք։ Բարեկամներ, ահա, եվս մեկ հայկական սիրուն ու սուրբ ընտանիք կառուցվեց, որին մենք ներկա գտնվեցինք և մորեղբոր անակնկալը հասավ իր նպատակին, զույգերին սեր երջանկություն, հայ ազգիս էլ բարօրություն, համերաշխություն և սեր։ Գնացինք։